Երջանիկ ժամանակներ էին։ Այդպես իսկան ջահել եմ, ինքը ջահել։ Էմանուել Մանուկյանը երկար կանգ առավ Եգիթյանների տանն արված նկարի առաջ, կարզուին էին հյուրընկալել։ Խմբանկարում Մինասն է ինքը եւ ընկերը՝ ճարտարապետ, նկարիչ, գրող Արծվին Գրիգորյանը։ Նրա հետ կապված հիշողությունները շատ են, բայց արվեստաբանն այս պահին շնորհակալություն է հայտնում ընկերություն անելու եւ գեղեցիկը սիրել սովորեցնելու համար։ Այն ամենը, ինչ գեղեցիկ էր ճարտարապետության մեջ, նկարչության մեջ, գրականության մեջ, կյանքում Արծվին Գրիգորյանի պաշտամունքի առարկան էր։ Ճարտարապետի 80-ամյակի միության շենքում ցուցադրվում են Արծվին Գրիգորյանի գեղանկարները, որպես նկարիչ նրա աշխատանքները հանրությանը քիչ հայտնի են։ Նոր է բացահայտվում նաև բանաստեղծ Արծվին Գրիգորյանը։ Ամեն ինչ, ինչ որ ինքը անում էր, լիներ դա ուտես պատրաստելը կամ նկարելը կամ դասավանդելը, ամեն ինչ արվում էր հոյակապ։ Ճարտարապետների միության ամենաերկարակյաց նախագահներից էր Արծվին Գրիգորյանը, նրա պաշտոնավարման 17 տարիներն էլ ամենաբարձ ժամանակներն էին՝ 80-ականների վերջ, 90-ականների սկիզբ։ Սպիտակի երկրաշարժից հետո Արծվին Գրիգորյանը աշխատավայրը գրեթե չէր լքում։ Արագ շատ պիտի նախագծվեր աղետի գոտում, որպեսզի մարդկանց օգնի։ Նույնիսկ ժամանակավոր կառույցները էստեղ էին նախագծվում, էստեղ էր կարգավորվում այդ ամեն ինչը։ Հրազդան գետի հանգստյան գոտին Երևանյան լճի հատակագիծը նրա հայտնի նախագծերից էին առաջիններից էր, որ խոսեց քաղաքի 5 կենտրոնը պահպանելու եւ վերականգնելու մասին։ Արծվին Գրիգորյանը Երևանն ուզում էր տեսնել կանաչապատ ու մոդեռն։ Անի Հակոբյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։